Կան հանցագործությունները, որոնք ոչ միայն քրեորեն դատապարտելի են, այլև արժանի հասարակական պարսավանքի։ Հոկտեմբերի 8-ին անհայտ քաղաքացու ոստիկանության Վանաձորի բաժին ահազանգ ստացվեց։ Գողություն էր կատարվել գերեզմանոցից։ Հապշտակել էին մետաղյա զարդանախշերով ճաղավանդակներ։ Ձեռնարկված միջոցառումների շնորհիվ ահազանգից կարճ ժամանակ անց բացահայտվեց կատարվածը։ Ոստիկանների օպերատիվ տեսադաշնում հայտնվածը և, ինչպես հետագայում պիտի պարզվեր, գործի գլուխ կանգնածը, որքան էլ տարօրինակ հնչի, կին էր։ Հոկտեմբերի 8-ի ոստիկանության Վանաձորի բաժնում ստացված տեղեկությունների հիման վրա ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ոստիկանության Վանաձորի բաժին են հրավիրել Վանաձոր քաղաքի բնակչուհի Նարինե Ջանինյանին։ Բացատրական աշխատանքի շնորհիվ Նարինե Ջանինյանը խոստովանեց, որ գողությունը կատարել էր ամռանը, հապշտակել էր մետաղյա ճաղավանդակներ ու արագորեն ազատվել դրանցից վաճառելով Վանաձորում գտնվող մետաղի ընդունման կետում։ Շարունակական գործողությունների արդյունքում պարզվեց նաև, որ Ջանինյանը հասցրել էր բավական հմտանալ գերեզմաններից գողություն կատարելու գործում, իսկ հիշյալ դեպքը միակը չէր նրա կատարմամբ։ Բացահայտվեց մեկ այլ կարևոր հանգամանք ևս։ Նյութերի նախապատրաստման ընթացքում պարզվել է նաև, որ Նարինե Ջանինյանը բացի վերնշված գողությունը կատարել է նաև մեկ այլ գողություն հիշյալ գերեզմանատան տարածքից, որին օժանդակել են Վանաձոր քաղաքի բնակիչներ Սամվել և Կամո Վարդևանյանները, ինչպես նաև անչափահաս Շեստակովը։ Հետաքննությունը շարունակվում է։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հոկտեմբերի 20-ից 22-ը Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 23 դեպքից բացահայտվել է 18-ը, իսկ խարդախության 8 և խուլիգանության 2 դեպքերն էլ բացահայտվել են։ Բացահայտվել է նաև գողության 5 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու գողության և խուլիգանության 1-ական դեպք։ Անցած 2 օրերի ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 17 պատահար, 1 մարդ զոհվել է, 22-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Հոկտեմբերի 22-ին ժամը 5:55-ին Opel Magnesi ավտոմեքենան Երևան-Սևան ճանապարհի 41-րդ կիլոմետրին դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել ծառերին, շրջվել և այրվել։ Պատահարի հետևանքով ավտոմեքենայի վարորդը, Երևանի բնակիչ 27-ամյա Գրիգոր Գրիգորյանը, տեղում մահացել է։ Կատարվում է նախաքննություն։ Հոկտեմբերի 15-ից 21-ն կա ժամանակահատվածում ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք է բերվել 76 տրանսպորտային միջոց։ Մեքենաներից մեկի վրա առանց համապատասխան թույլտվության տեղադրված է եղել գերհզոր հատուկ ձայնային ազդանշաններ արձակելու սարքավորում, 6-ի վարորդները վարել են ոչ ստապ վիճակում, 69-ը առանց համապատասխան փաստաթղթերի։ Հոկտեմբերի 20-ին ոստիկանության Շենգավիթի բաժնի քրեական հետախուզության ծառայողները մայրաքաղաքի Շիրակի փողոցից հայտնաբերել և բերման են ենթարկել երևանցի 21-ամյա Նարեկ Աֆյանին։ Նա քրեական օրենսգրքի 178 հոդվածի առաջին մասի հատկանիշներով հոկտեմբերի 2-ից գտնվում էր հետախուզման մեջ։ Նարեկ Աֆյանը տեղափոխվել է Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկ։ Հերթապահ մասի տեսախցիկը շարունակում է արձանագրել ճանապարհային երթևեկության կանոնների ակնհայտ խախտումները։ Տեսագրված խախտումներով կկազմվեն համապատասխան արձանագրություններ։
ուշադրություն։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչությունը հայտարարում է ընդունելություն ենթակա ստորաբաժանումներում ծառայություն անցնելու համար։ Դիմել կարող են Հայաստանի Հանրապետության մինչև 30 տարեկան այն քաղաքացիները, ովքեր անցել են պարտադիր զինվորական ծառայություն, ունեն միջնակարգ կրթություն, առողջական վիճակով և ֆիզիկական պատրաստականությամբ համապատասխանում են ոստիկանության ծառայողին ներկայացվող պահանջներին։ Պայմաններին կարելի է ծանոթանալ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչության կադրերի բաժնում։ Հասցեն Երևան, Քանաքեռ 14 փողոց, Շենք 1, հեռախոս 28 36 70. Դիմողները պետք է ներկայանան անձնագրով, զինվորական գրքույկով, ատեստատով կամ դիպլոմով։